Նայեք, ժողովուրդ ջան, էսի արդեն երկրորդ օրն է։ Հարմավերի բաժինն է, մնացածն էլ մյուս մարզերի բաժիններն են։ Անձրևի տակ, երրորդ օրն է, սոված ծառա, ոչ հաց ունենք ուտելու, ոչ մարդ կա ստեղ, ոչ զինվոր կա, բերեք գցել են ստեղ, գնացել են, ոչ մեկի կալերին չենք։ Նայեք, վիճակներս ինչ է։ Ան, այս հենց էսի երրորդ օրն է, որ այս վիճակն է արդեն սաղի մոտ։ Տղեք, բերեք սաղս, հիշնենք են ներքևը, զենքերը վեկալենք, հիշնենք ցած։ Հելը նայք։